Ընտրատեղամասերի վերահաշվարկից ՔՊ-ն կորցնում է զգալի ձայներ, այսօր մամուլի ասուլիսի ժամանակ ասել է Գոհար Մելոյանը։ Ըստ իր ներկայացրած փաստերի, օրինակ 26 կոտորակ 7 ընտրատեղամասում քաղաքացիական պայմանագիրը 0 ձայն է ստացել, բայց կենտրոնական ընտրական հանձնաժողովը 717-ն է մուտքագրել։ 36 կոտորակ 32 ընտրատեղամասում 59 ձայն է ստացել ՔՊ-ն, իսկ ԿԸՀ-ն գրանցել 748-ը 689 ձայն ավելի։ Հարց հնչեց, ինչ է սա, տեխնիկական խնդիր։ Որ ասում եմ խախտումները բազմատեսակ են, իրապես բազմատեսակ են, այսինքն հանձնաժողովականների մակարդակով տեղամասային կենտրոնների վստահված անձանց մակարդակով այնպիսի խախտումներ են արել ծավալուն, որոնք իրապես էականորեն մարդու կամ արտահայտության վրա ներազդեցություն է ունեցել։ Մինչդեռ ՔՊ-ական պատգամավոր Ալխազ Ղազարյանը պնդում է, վերահաշվարկի շնորհիվ իրենց ձայները ավելանում են։ Եթե ընդդիմության ձայների դեպքում 20-30 ձայն չի հաշվարկվում, մեր տեղել է տեղամաս 20-30 ձայն, եթե ընտրատեղամասում մեր մոտ եղել է, ասենք 100-ից 150 ձայն, որ չի հաշվարկվել, ոչ թե չի հաշվարկվել, այլ տեխնիկական սխալ եղել, քանի որ ձեռքով են մուտքագրումներ անում, հնարավոր է տողերի խախտում։ Հանրապետությունում հունիսի 7-ին անցկացված խորհրդարանական ընտրության վերաբերյալ կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած նախնական արդյունքները չեն արտահայտում ընտրության իրական պատկերը, պնդում է Մելոյանը։ Ասուլիսին եկել էր ընտրախախտումների ապացույցներով։ Այստեղ տեսախցիկները իդեպ մի շարք տեղամասային կենտրոններում տեսախցիկները կապարակնքել ենք ու նորից փոկել են որոշ տեղամասային կենտրոններում հրաժարվել են անգամ կապարակնքեն։ Հիմա քաղաքացիակ այս սևացկեստ տղամարդը քաղաքացիական պայմանագրի վստահված անձն է։ Խնդրեմ։ Անընդհատ տեսեք։ Գալիս է քաղաքացիները քվեարկում են, վերևից պարբերաբար ընտրողներին վերահսկում է եւ ուղղորդում է։ Օրինակ, սա նորմալ է։ Տեղանցին վստահված անձիկ չեն փորձել միջամտել հանձնաժողովի։ Շատ դեպքեր, տեսեք, սա դեռ էս պատկերը բազմաթիվ միջամտությունների, կանխարգելումների արդյունք է, բայց զուգահեռաբար էլ բազմաթիվ դեպքեր, օրինակ տեսակ, հանձնաժողովականին վստահված անձին մեր քաղաքական ուժի, ով ակտիվ ու իրավագիտակից է, մի հատ նկատառում արել, որ խախտում կանխարգելի, դրսում ծեծել են հաջորդի։ Ըստ Մելոյանի տեղամասեր են եղել, որտեղ երրորդ համարի քվեաթերթիկ չի եղել կամ պատրած են դրել, խոչընդոտել են քաղաքացիների ընտրությանը։ Եղել են դեպքեր, երբ մարդիկ արդեն նախապես 16 համարի քվեաթերթիկը ծոցագրպանում մտել են տեղամաս։ Բայց քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Ռուբեն Ռուբինյանը հանրային հեռուստաընկերության եթերում ասել է, ստում են ընդդիմադիր ուժերը։ Մենք ավելի շատ ձայն ենք դրա արդյունքում ստացել այդ ճշգրտման, քան իրենք։ Իսկ կեղծիքների մասին բազապես սուտ է դա։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալների անճշտության մասին հայտարարել են նաև թե Գագիկ Ծառուկյանի գլխավորած ուժը, թե Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած ուժը։ Նրանք վերահաշվարկի դիմում են ներկայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Իվետ Ատոնոյանը հրապարակել է ստորագրված կնիքված արձանագրություններ, որտեղ եւս ԿԸՀ-ի գրանցած ու հանձնաժողովի գրանցած տվյալները տարբեր են։ Օրինակ 27 կոտորակ 7 ընտրատեղամասում հանձնաժողովի արձանագրության համաձայն Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ստացել է 77 ձայն, բայց ԿԸՀ կայքում 1 ձայն է գրանցված։ 12 կոտորակ 20 ընտրատեղամասում էլ 26 ձայն է ստացել, իսկ ԿԸՀ-ն 1 ձայն է նշել։ Սրանք անհերքելի փաստեր են, յուրաքանչյուր ոք կարող է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում տեսնել այս անհամապատասխանությունները։ Փաստերն աշխատանքային ռեժիմով ներկայացվել են ԿԸՀ եւ տվյալները փոփոխման փուլում են։ Հայաստան կուսակցությունների դաշինքը կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերահաշվարկի դիմելուց բացի դիմել է նաև սահմանադրական դատարան բողոքարկելու արդյունքները։ Մեր համար իհարկե ինչ-որ տեղ պետք է հասկանանք ընտրողների այդ ծավալը եւ կրկնակի քվեարկությունների հնարավորությունը դա ինչպես է տեղի ունեցել։ Ակնհայտ է այդ գաղտնի ցուցակներով, որը չի հրապարակվում, ստեղ մենք լուրջ եւ ծանրակշիռ մտահոգություններ ունենք, սա ոնց է տեղի ունեցել։ Բայց այս պահին, քանի որ փաթեթ է պատրաստում սահմանադրական դատարանի համար, ձեռնպահ կմնամ ավելի մանրամասների մեջ խորանալու։ Քաղաքացիական պայմանագիրը վստահ է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերահաշվարկից հետո ավելանալու են իրենց ձայները, բայց ընդդիմադիր երեք ուժերը փաստեր են ներկայացնում հակառակի մասին։ Քաղաքացիները նաև փողոցային պայքարով են հետաքրքրված։ Ընդդիմադիրները խոստանում են չհիասթափեցնել ընտրողներին։ Անի Աբաղյան, Տարոն Ղանդիլյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։